առումով նաև կուզենայի անդրադառնալ վերջին մի քանի ամիսները, մի վերջին մի տարին մեր հարևան Թշնամի երկիրը շատ է ակտիվացել մեր ոլորտի հետ կապված եւ ընդհանրապես Հայաստանի տնտեսության հետ կապված։ Այդ առումով մենք երևի մի քանի օրից հայտարարություն կտարածենք միության անունից կապված այդ Ադրբեջանի ակտիվության հետ, որովհետեւ կարծես թե Ադրբեջանը ավելի լավ է հասկանում մեր տնտեսությունից, քան մենք, որովհետև նրանք թիրախավորում են այն տնտեսական ճյուղերը եւ հանքարդնաբերությունը եւ էներգետիկան եւ այլ կարևորագույն ճյուղերը, որոնք երկարաժամկետ կարևորագույն նշանակություն ունեն Հայաստանի տնտեսության համար։ Այսինքն մենք կարող ենք շատ պարզ տեսնել այն ճյուղերը, որոնք թիրախավորում են Ադրբեջանի կողմից, դա ստրատեգիական ռազմավարական կարևորագույն ճյուղերն են Հայաստանի։ Դա շատ կարևոր տենց ինդիկատորի պես բան է։ Եվ այդ առումով մենք բոլորս, եւ լրագրողները, եւ հանրությունը, եւ իշխանությունները պետքա, եւ բիզնեսը պետք է համատեղ քայլեր ձեռնարկենք, որ այդ թիրախավորումը, այդ ռիսկերը կապված Ադրբեջանի թիրախավորման հետ նվազեցնի։ Այսօր Անան հիշացրեց, թե չէ հիշում, այո։ Տեսեք, մենք ցանկացած ոլորտ, որը ապա ինչու իրանք իհարկե երևի այդքան հեշտ էլ չի, բայց ինչու իրանք ներմուծողներին չեն կպնում մեր հարևան երկիրը, որովհետև ներմուծող ճյուղերը չեն ապահովում երկարատև կայուն զարգացում, դա ընդհանրապես ճյուղեր են, որոնք զարգանում են տարբեր պատճառներով, բայց դա երկարաժամկետ դրամի կուրսի հետ, եթե կուրսը վերադառնա, այդ ճյուղերը էլի կվերադառնան իրենց նախնական դիրքին։ Նրանք թիրախավորում են այն ճյուղերը, որոնք կարող են երկարաժամկետ ապահովել տնտեսական աճ, եւ այն ճյուղերը, որոնք հնարավոր է թիրախավորել, ավելի հեշտ է թիրախավորել։ Հանքարդնաբերությունից սկսեցին եւ դա սկսեցին ոչ միայն Հայաստանի դեմ, այլ ժանակ Արցախում բոլորս հիշում են Կաշեն, ինչպես սկսվեց Լաչինի, Միջանցկի այդ բանը, փակումը, բլոկադան, սկսեց Կաշենի հանքի հնարովի այդ խնդրից, եւ հիմա այդ Կաշենի հարցը եւ ընդհանրապես Արցախի հարցը կարծես թե իրենց թվում թե լուծել են, հիմա անցնում են արդեն հայկական Հայաստանում գտնվող ձեռնարկությունների, և դա առաջին հերթին հանքարդնաբերող ձեռնարկություններն են, գործող եւ ապագա, որ պետքա վերաշահագործեն, օրինակ Լիդիանը, եւ նույն եւ մնացած խոշոր ձեռնարկություն ատոմակայան, ինչպես ես կանխատեսել էի, հետագայում ցանկացած նույնիսկ Երևանում շինարարություն, երբ որ գնում են, իրենք կարող են ասեմ, որ այդ շինարարությունը ազդում է, աղտոտում է գետերը, այդ գետերը հոսում են եւ արաքսով հասում են Ադրբեջան։ Եվ այսինքն ցանկացած ոլորտ իրանք թիրախավորել են, եւ մի հատ հետաքրքիր տենդենց եմ ես նկատի այդ առումով, եթե հիշում եք, մինչև երևի 2020-21 թվականը Ադրբեջանը այդքան ակտիվ չէր այդ ասպարեզում, եւ հիմա է ակտիվացել, եւ հետաքրքիր է ի՞նչն է, էլի պատճառը։ Ես իմ կարծիքով պատճառը այն է, որ մենք հիմա ունենք ավելի շատ ավելի մեծ տնտեսական աճ, քան Ադրբեջանը։ Եթե մինչև տենց 17-18 թվականը նրանք չունեին այդ մտավախությունը, որ տնտեսապես Հայաստանը կարող է մրցակցի Ադրբեջանի հետ, հիմա դա այդ մտավախությունը կա եւ դա իրականանում է, որովհետեւ մենք տնտեսական աճով իրանց գերազանցում ենք եւ նույնիսկ մեկ շնչին հաստող ՀՆԱ-ով արդեն գերազանցել ենք Ադրբեջանին, եւ դա բնականաբար նրանք հասկանում են, որ դա բերելու նա, որ նաեւ ռազմական առումով ինչոր նոր բալանս կձևավորվի, եւ նրանք վարում են հիբրիդային պատերազմ Հայաստանի դեմ։ Այդ առումով ես երևի թե ես պետքա չպատասխանեմ, ինչ քայլեր պետքա ձեռնարկվի, որ այդ հիբրիդային պատերազմում Հայաստանը չպարտվի, այլ հաղթի, բայց երևի մենք պատրաստ ենք, եւ միությունն է պատրաստ, եւ մեր
բիզնեսի ներկայացուները ոլորտի պատրաստեն եւ կառավարության հետ եւ հանրության հետ քննարկենք ինչ քայլեր կարող են ձեռնարկել, որ չպարտվենք այդ պատերազմին։ Մենք շատ հետաքրքիր բանախոս ունենք Արմենի Գուրնազյան